Հոկտեմբերի 24-ին Միխում քաղաքացիներ Գագիկ Ծառուկյանի առանձնատան դիմաց ցույց էին կազմակերպել։ Նրանք կոչ էին անում Պարգավաճ Հայաստան կուսակցության նախկին առաջնորդին վերադառնալ քաղաքականություն։ Ծառուկյան! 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 Գագիկ Ծառուկյանը քաղաքականությունից հեռացավ անցյալ տարվա փետրվարի Սերժ Սարգսյանի հանրահայտ ելույթից հետո։ Այդ ելույթում Սարգսյանը իշխանապողության կոչեր հնչեցնող Ծառուկյանին անվանեց չարիկ։ Գագիկ Ծառուկյան քաղաքական դերակատարը մեր երկրի համար դարձել է չարիք։ Ու դա բնական է։ Քաղաքական գործընթացներին մասնակից լինելու համար անհրաժեշտ մեխանիզմներ տնորինող, բայց մտավոր ցածր ունակություններով անհատը ինքնաբերաբար դառնում է որևէ զարգացման ուղակի արգելակ։ Այս ելույթին Ծառուկյանը պատասխանեց ոչ պակաս սուր ելույթով։ Օրեր անց, սակայն, նա չեղյալ համարեց ընդդիմադիր երակի հրավիրած հանրավակը, ապա հայտարարեց քաղաքականությունը լքելու մասին։ Չնայած Սարգսյանն ու Ծառուկյանը միմյանց հասցեին վիրավորանքներ ու մեղադրանքներ էին հնչեցնում, դա չխանգարեց, որ ամիսներ անց միասին մասնակցեն, օրինակ, Հայաստան կինոթատրոնի բացմանը կամ միասին Ռիո դե Ժանեյրոյում դիտեն օլիմպիական խաղերը։ Քաղաքականությունից Ծառուկյանի հեռանալուց հետո Սերժ Սարգսյանը նրան երկու անգամ մեդալ շնորեց։ Ազգային ժողովի Պարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության քարտուղար Վահեն Ֆիաջյանն ասում է, որ իրենք նույնպես կողմնակից են Գագիկ Ծառուկյանի վերադարձին։ Այդտեղ ներկային և Պարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացիչներ և բազմաթիվ անկուսակցական մարդիկ, հասարակական կազմակերպության ներկայացիչներ, բազմաթիվ երիտասարդներ, ովքեր պայմանավորվել էին ներքուստ, որպեսզի նման նախաձեռնությամբ հանդես գային և Գագիկ Ծառուկյանի տան դիմաց հավաք կազմակերպեին, իդեպ նաև ներկային Հայաստանի տարբեր մարզերից ներկայացիչներ, ես ինքս նախաձեռնության սկզբից չեմ մասնակից եղել, տեղեկացել եմ նախաձեռնության հետ կապված, և երբ որ հավաք արդեն տեղեր ունեցել, ես ինքս էլ միացա այդ նախաձեռնությանը, հավաքին, ինքս իմ կարծիքն ու խոսքն էլ արդ ունեցա հավաքի ժամանակ ներկայացնելու։ Ծառուկյանին հանդիպել այդպես էլ չի հաջողվել, բայց ակցիայի նախաձեռնողները նրան նամակ են փոխանցել։ Իսկ ինչու են այս գործիչներն ու քաղաքացիները պահանջում, որ Ծառուկյանը վերադառնա։ Նույն քաղաքական, տնտեսական, սոցիալական մի շարք խնդիրները, որոնք առկա են երկու տարի առաջ, երկու տարի անց մենք վստահաբար հաստում ենք, բարձրաձայնում ենք, որ այդ խնդիրները չեն լուծվել։ Մեր երկրի մի շարք խնդիրներ, սոցիալական, տնտեսական, որոնք առկա միևնույն ժամանակ մնացել են, անձամբ ես և բազմաթիվ մեր երկրի քաղաքացիներ տեսնում են նրա անձնական կամային հատկանիշների, իրականությունը շատ լավ պատկերացնումների և հստակ քայլերի հերթականությամբ, որը որ հնարավոր է իրագործել իր մասնակցությամբ և իր գլխավորությամբ։ Ենֆիաջան ասում է, որ Ծառուկյանի քաղաքականությունից հեռանալը կապված էր երկրում արյունահեղության կանխման հետ։ Ծառուկյանի քաղաքականությունից հեռանալը նա համեմատում է Սասնածեռեր խմբի կողմից զենքերը վայր դնելու հետ։ Նույն Սասնածեռերի տղաները, երբ որ պատրաստ էին նույն ձև զենքով, զինամթերքով քաղաքական փոփոխությունների ճանապարհը այս ճանապարհն էին, ընտրել այս գործիքակազմին, ընտրել փոփոխությունների գնալու, երբ որ հերթը հասավ արդեն արյունահեղության և այդ ճանապարհով գնալու, իրենք էլ շատ խորը վերլուծելով, թե երկրում ինչ իրավիճակ է ստեղծվելու, սահմանում ինչ իրավիճակ է ստեղծվելու, տնտեսական, սոցիալական և ժողովրդի համար ինչ իրավիճակ է ստեղծվելու, նրանք էլ այդ դժվար որոշումը կայացրեցին և մի կողմ քաշվեցին, զենքերը վայր դրեցին և այդ ճանապարհով չգնացին։ Սիվիլիտաս հիմնադրամի վերլուծաբան լրագրող Թաթուլ Հակոբյանն ասում է, Ծառուկյանի վերադարձը կնշանակի, որ իշխանությունները նրա կարիքն ունեն։ Գագիկ Ծառուկյանի վերադարձը կնշանակի, որ իշխանությունները նրա կարիքը ունեն, ճիշտ այնպես, ինչպես իշխանությունները նրա կարիքը չունեին և ավելին հավանաբար խանգարում էր իշխանություններին, դրա համար Սերժ Սարգսյանը նրան անվանեց չարիք։ Իհարկե մենք պետք է նաև հիշենք, որ բավականին այսպես ասեմ համապատասխան բառապաշար էլ օգտագործեց Գագիկ Ծառուկյանը Սերժ Սարգսյանի հասցեին, բայց մյուս կողմից հասկանալի է, որ եթե Ծառուկյանը վերադառնում է, ապա դա նշանակում է, որ Սերժ Սարգսյանը նրա վերադարձին այո է ասում, այլապես նա ուղղակի չէր կարող վերադառնալ։ Սա ինչ կարող է նշանակել։ Սա կարող է նշանակել, որ Գագիկ Ծառուկյանի միջոցով փորձում են տանել հնարավոր բոլոր այն ձայները, որը կարող էր անցնել ընդդիմության, ընդդիմադիր դաշտին։ Սա նշանակում է, որ հերթական անգամ ընտրություններից առաջ Հայաստանում տեղի են ունենում արհեստական վերադասավորումներ իշխանությունների համար,
ցանկալի տարբերակով, որպիսի ամբողջ քաղաքական դաշտը մենաշնորի ձևով անցնի Սերժ Սարգսյանին եւ նրա հանրապետական ռեժիմին։ Հակոբյանի խոսքով դեպքերի նման զարգացման արդյունքում ընդդիմության վիճակը կնալով ավելի տխուր կդառնա։ Ընդդիմադիր դաշտը կլինի այնպիսին, ինչպիսին 2007-ից առաջ էր։ Հակոբյանն ասում է, Ծառուկյանը տիրապետում է հսկայական ռեսուրսների։ Հայ ժողովրդի միստվար հատվածի համար նա էտալոն է։ Հասկանում եք, նրան նախանձում են, երեխաները փորձում են նրան նմանվել, ասենք բակերում երեխաները եւ ոչ միայն երեխաները, մեծերը, կանայք պատմում են Գագիկ Ծառուկյանի բարեգործությունների մասին, նրա հարստության մասին, հասկանում եք, նա Գագիկ Ծառուկյանը մեծ հաշվով բացասական գործչի ընկալում չունի Հայաստանում, հասկանում եք, սա էլ է իրողություն, եւ սա շնորհիվ նրա, որ նա իրականացրել է բազմաթիվ բարեգործական ծրագրեր։ Նա կարծում է, որ այն ընտրազանգված է, որ ընդդիմության միավորում չի տեսնի, ապա շնից մաս փոկելու սկզբունքով կընտրի Ծառուկյանին։ Ես կարող եմ եզրափակելով ասել հետեւյալը. չեմ բացառում, որ 2017 թվականի ընտրությունները խորհրդարանական կեղծելու կարիք չլինի, եւ իշխանություն եւ իշխանական արբանյակ ուժերը կարողանան ստանալ այնքան ձայն, որ դա հնարավոր լինի առաջիկայում եւս իշխել Հայաստանում։